Ձրան ազգանունը Գասպարյան Սամու Ձեզ ասում են Թերթի Սամու Հա Թերթի Սամու Հիմա դուք ինձ խնդրեցիք որ ես ձեզնից հարցազրույց վերցնեմ ու դուք ուզում եք պարզաբանել թե ինչու է կաջակցում Նիկոլ Փաշինյանը Ինչու է կաջակցում Որպես լավ անձնավորչ Դա հերիք է եկի ղեկավար լինելու համար Դա հերիք է եկի ղեկավար լինելու համար Էտենց ղեկավար չկա մի մարդ ուստու որ ժողովրդով եկելա նախագահ սաղ կաշառելով են եկել 30 տարիա էս սաղ կաշառելով Նիկոլը ժողովրդա եկել ոչ դա ազգի դավաճան դնի որ ժողովրդով է եկել չի կարող ազգի դավաճան դնի ոչ չի կարա չի կարա որ մի մարդ ժողովրդով գա բանի եկաբար չի կարա Ով է ստորագրել կապիտուլյացիոն փաստաթուղթը նոյեմբերի 9-ի։ Նոյեմբերի իրան ասելին ինքը ստորագրել։ Ինքը երկրի ղեկավար է, ինչի են իրան ասում ինքը անում։ Քոչարյանը Սերժը ստորագրել է, իրան ինքը Եթե Քոչարյանը Սերժը ստորագրել են, ինքը ինչու է միատել ինքը ստորագրում։ Դա ի՞նչ անի, հիմա 3 անգամ խեն ստորագրում մի փաստաթուղթ, ինչու համար են 3 անգամ ստորագրում։ Ստորագրել փորձել են նրանք։ Հիմա Նիկոլաս Շատ լավ։ Չստորագրի։ Շատ լավ։ Շատ լավ։ Երեկան իրենք ստորագրել էին Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ստորագրել էին։ Ինչի համար է ստորագրում նաև Նիկոլ Փաշինյանը։ Բայց ի՞նչ անել։ Ինքը ստորագրել, չստորագրել, դա հաշիվ չի։ Շատ լավ։ Ինչու ստորագրեց, եթե հաշիվ չէր։ Բայց ի՞նչ անի։ Չստորագրել։ Չստորագրել կկասեն ազգի դավաճան։ Չէ, եթե ստորագրությունը ոչինչ չէր փոխում, ինչու ստորագրեց։ Բայց ի՞նչ անել։ Ստորագրել։ Ոնց է ստորագրել։ Միևնույնը ոչինչ չէր փոխել իր ստորագրությունը, ինչու ստորագրեց։ Կասեն էլի ազգի դավաճան։ Հիմա չեն ասում։ Չէ, հիմա ասեն չասեն, ոչ մեկին հաշվի չի առնում, այնքան խելոք է։ Օրինակ դու իսկ Քոչարյանի օրով մեկը կառնեց, այն անել բռնի, այն անել Վիկտոր Դալակյանը երկու անգամ բան արեց, քննա դատեց, բանի, Քոչարյանը, բռնի դալանի մեջը ծեցին, կաշյումը վրից անին, բողերը տարանջին։ Հիմա ձեզ դուր է գալիս այս Հայաստանը։ Այս Հայաստանը ձեզ դուր է գալիս։ Հայաստանը ինձ դուր չի գալիս, որ Քոչարյանը Սերժը չեն թողում մեկ մարդը աշխատի ինչ անի։ Ինքը երկրի ղեկավարն է, ինչպես է ստացվում, որ մարդիկ, ովքեր պաշտոն չունեն, իրեն չեն թողնում, որ ինքը աշխատի։ Պուտինը ասում է, երեք հատ լավ ընկերն են, առաջինը Քոչարյանը, մնացածը ինքը կողքիններ են։ Պուտինը ինքը։ Բայց ինչու ինքը Պուտինի լավ ընկերը չէ։ Բայց Իվան անի։ Ինչ անել, ընկերանար, ընկերանար։ Ընկերանար, ի՞նչ ընկերանար։ Պետք է կաշառել, բանանել որ Պուտինի հետ ընկերանալու համար կաշառում են ձեր համոզմամբ։ Հա՞։ Պուտինի հետ ընկերանալու համար ձեր համոզմամբ կաշառում են։ Հա, բախի, հիմա ես դու մեծ լավ ես, որ իրար է լավ ենք, բանանեն ջանով ջիգարով, ենք ես։ Բայց ինչու ես ձեզ հետ լավ չեմ։ Հա՞։ Ես լավ եմ ձեզ հետ, շատ լավ։ Էլի լավ ես։ Իմ դուրը գալիս ես դու, լավ հաղորդավար ես։ Հա։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ։